Ես մասնագետեմ ամեն ինչի վերաբերյալ։ Ես հասկանում եմ, որ փոքր և միջին ձեռնարկատիրություն կամ ընդհանրապես սոցիալական բիզնես իրականացնող եմ, մասնավորապես շարժական, դուք ասեցիք, սրճարանների։ Ես հասկանում եմ, որ քաղաքացին դա մենակ է, ընտանիքով է կամ երկու-երեք հոգով է, ունենալով լարված դժվար հնարավորություններ, հաստույն աշխատում է ինչ-որ ձևով կարողանալ իր ամենակենսական առաջնահերթ պահանջները բավարարել։ Հիմա թե դա շարժական սրճարանի միջոցով է անում, թե ինչ, այսինքն ինքը լավորիչ չի, որ նման գործողությունը իրականացնում։ Այս պարագայում ես հասկանում եմ, որ պետությունը որպես այդպիսի, ես դա պատկերացնում եմ, որ կարելի է կանոնակ կարգել, բայց պետք է այնպես անես, որ այդ մարդիկ հանկարծ իրենց այդ նվազագույն եկամուտը չկորցնեն, հասկանում եք, հիմա էլեկտրականությունը կտրելու ճանապարհով կլինի, թե ինչով, ինչ վերաբերում է սպայկային, ասենք, սպայկային, այո, եթե ունի պարտավորություններ, պետք է մուծի այդ պարտավորությունները, պետք է կատարի յուրաքանչյուր, սկսած ֆիզիկական անձից, վերջացրած երևաբանական անձանցով, իհարկե, պետությունը ո՞նց է պահվում։ Մենք բոլորս պատշաճ պետք է կատարենք մեր պարտավորությունները, բայց պարտավորությունների չկատարումը պետք է մենք հասկանանք նաև, որ ասենք, թե նախկինում միգուցե աշխատանքային հարաբերությունները այլ են եղել, հասկանում եք, մարդիկ գործել են այն տիրույթում, հիմա դու բարի եղի, ուրեմն ասա այլևս այդպես չի լինելու, հասկանում եք, եթե հանկարծ շարունակվի, մենք ունենք վերահսկող մարմիններ, չէ, եթե սպայկան կլինի, մյուսը կլինի, եթե ինքը այդպես հակվածությունն է նախկին հարաբերությունները պահպանելու, այդ ժամանակ ուրեմն և վարչական, և քրեական, իսկ բոլոր պարագաներում հիմա միանգամից հայտաբերել, որ ասենք Տիգրան Մեծի ժամանակ պարտավորությունը չի կատարել և դրա համար իրան ցմա բանտարկություն է ասում, առնվազն դա առաջացնում է զայրույթ, հասկանում եք։ Անացանցում է հազետպաները, որոն պարագաներում ես իարկի իրավում չունեմ, ասենք մետեզ վերավերալ պաներ ասենք, բայց ես թումա մոլորադը ծիծալումա իրավերա, հասկանում եք, դա, իրան թումա, որ ինքը հենց ետ է լսելույա, թո լսի է, թո իմանա է, մոլորադը իսկ ու մեր վարճապետը խոշոր առումով հասկանում եք ինչ այլ։ Եվ ընդհանրապես պետք է ես մեր բոլոր քաղաքացիներին եմ ասում, այո պետք է ողջունել, որ մարդը, ուրեմն մատչելիության համար հեզ դիմացինի, այո, բայց ով է պահանջը, որ ինքը լավ տիրապետ է ուսերին, ով է պահանջը, որ ինքը լավ տիրապետ է անում, բայց այն չափով, որ չափով որբան է անում, նա ես հպատակն եմ դարձում, այդպես։ Եվ որոր դեպքերում ես չեի ուզենա, որ որև է մեկը հանգարձակի ուրախանար ես երևույթիս, այդ պետք է մենք տխրենք, որ ինչ-որ ոչ մեծ արժանի ունեցողը կարվե մենց ուզված ուրախանած, հեղա։